Բայց երբ բոլորին այսօր պատրաստում ենք բուլկու խմորով, համեղ եւ գեղեցիկ տոնածառ։ Պատրաստելու համար ծվի վրա ավելացնում ենք շաքարավազը, ձեթը, խմորիչը, վանիլինը եւ խառնում ենք։ Խառնելուց հետո ավելացնում ենք գոլ կաթը, նորից խառնում ենք եւ ավելացնում ենք այնքան ալյուր, միջև ստացվի ձեռքերին չկպչող փափուկ խմոր։ Տարայի տակը եւ կողքերը ձեթով պատում ենք, խմորը դնում ենք տարայի մեջ, վրան սննդաթաղանթով փակում ենք եւ թողնում ենք խմորը բարձրանա մոտ 1 ժամ։ Մեկ ժամ անց խմորից պատրաստում ենք գնդեր, տոնածառի տեսքով հավաքում ենք, մեկ ծվի դեղնուցին ավելացնում ենք մեկ ճաշի գթալ ջուր, քսում ենք գնդերի երեսին, ջեռոցը նախապես տաքացնում ենք 200 աստիճան և տեղափոխում ենք ջեռոց, մինչև գեղեցիկ կարմրելը։ Մինչ տոնածառի թխվելը, այդ ընթացքում շաքարի փոշու վրա ավելացնում ենք երման ջուր և խառնում ենք, ասեմ, որ սա վրան քսելու համար է։ Թխվելուց հետո վրան քսում ենք սիրոպը և շաղենք տալիս մանր գունավոր կոնֆետ։ Այսօրվա գեղեցիկ, համեղ և փափուկ տոնածառ արդեն պատրաստ է, փորձեք, հույսով եմ կհավանեք այս միտքը, հարցերի դեպքում կարող եք գրել, սիրով կպատասխանեմ, հավանելու դեպքում չեք մոռանում լայքել և բաժանորդագրվել, իսկ այսօր այսքանը, ցտեսություն։